Նախ այդ ղախպի ծնունդ սրիկա Նիկոլին, մոտենում է ավարտդ։ Թե միգուցե չգիտես, բոզի վաստակ Նիկոլ, ամեն ինչը իմ խոսքով ա լինում, իմ խոսքով Սերժիկը, որ իմ նկատմամբ հանցագործություններ կատարել, իմ խոսքով զրկվեց իշխանությունից, ձեռքից առան ամերիկացիների իշխանություն, քեզ նստեցրեցին, բոզի վաստակ, հիմա էլ նույն, իմ խոսքով, դու արդեն զրկվել ես իշխանությունից, մնացածը տեխնիկական հարցերն են։ Բոզի վաստակ Նիկոլ, իմ նկատմամբ հանցագործություն, քո ծնունդդ քունեմ, ինչ ուզում ես արա, մթամ ընտրություններից արդյունքները, ինչ ֆալսիֆիկատ, ինչ ղախպություն ուզում ես կեր։ Այս տարվա մեջ դու կորցրես ոչ միայն այդ իշխանությունը, բոզի ծնունդն, դժոխքում ես հայտնվելու, որովհետև իմ խոսքով ա լինում։ Մոռացար 19 թվին արդեն սկսել էիր հանցագործությունը իմ նկատմամբ։ Ինչ ասացի, հեսա գլխիդ գալու է, ադրբեջանցիները հարձակվելու են։ Բոզի տղա, դու ոչ միայն կորցրեցիր Ղարաբաղ կոչվածը, այդքան չարիք զոհեր բերեցիր հայերին, որ հիմա ժողովրդի մեծ մասը ուզում ա քեզ պատռի, գերիշխող մեծամասնությունը, ուղղակի ճղի քեզ այրի կրակի վրա, հենց էլ կլինի, դժոխք ես ընկնելու այս տարվա մեջ, քեզ ոչինչը չի փրկի, ինչ ուզում ես արա, ինչ մուսորներ, ինչ ղախպություններ ուզում ես արա, ինչ սատանայություն ուզում ես արա, չի փրկի, դու չգիտես ով ա քեզ մեջքից դանակով հարվածելու, ղախպի ծնունդ, դժոխքի ապրանք, Նիկոլ, կորչես ընդմիշտ։